Ինչ վերաբերում է ընտրական գործընթացի մյուս փուլին, ազգային ժողովի բոլոր այն ընտրությունների ժամանակ, երբ տեղի ունենում համամասնական հենքի վրա ընտրություններ, դա Երևան, Վանաձոր, Գյումրի ազգային ժողով, ինչպես արդեն նշեցի, քվեարկությունը տեղի ունենում տարածքում տարբեր կուսակցությունների օգտին ձայն տալով, տարբեր կուսակցությունների իսկ ազգային ժողովի պարագայում տարբեր կուսակցությունների այս կամ այն թեկնածուին ձայն տալով։ Եվ որպեսզի ավելի հեշտացվի ամփոփման գործընթացը, այն լինի ավելի վերահսկելի դիտորդների վստահված անձանց համար, առաջարկում եմ, որ յուրաքանչյուր կուսակցության քվեաթերթիկ պետք է լինի առանձին գույնի։ Առանձին գույնը հնարավորություն կընձեռի նաև միանգամից նկատել, արդյոք ամփոփման փուլում որևէ մի քվեաթերթ մի քաղաքական ուժին տված քվեաթերթիկները արդյոք չեն հայտնվում մեկ այլ քաղաքական ուժի դրցակի վրա եւ այլն։ Այստեղ չեմ ուզում հիմա առավել մանրամասն ձեզ ներկայացնել մոդելը, որովհետեւ փորձ է արվել լուծելու մի շարք թերություններ, որ առ այս պահ նշմարված են եղել, բայց կարևորագույն խնդիրը կարծում եմ հետեւյալն է, որ պետք է հաշվի առնենք. էլեկտրոնային գրանցման արդյունքում տրված կտրոնն է հիմք, որպիսի մարդը շարունակի իր քվեարկության գործընթացը, ստանա քվեաթերթիկների փաթեթը և հնարավորություն ստանա իր ձայնը արտահայտելու գցելով ծրարը, քվեաթերթիկ պարունակող ծրարը քվեատուփի մեջ։ Կան լուծումներ, որոնք առաջին անգամ են մեզանում, այդ լուծումների մասին բնականաբար պետք է լինի քաղաքական քննարկում, որտեղ մենք պետք է փորձենք ներկայացնել, թե ինչով է պայմանավորված, օրինակ, ծրարի վրա կնիկ դնելը մենք հիմա փոխարինում ենք ծրարը և ծրարում պարունակող քվեաթերթիկը դակելով, որն է եղել մեր նպատակը, և սա կարծում եմ հենց այն խնդիրներ են, որոնք առավել լուրջ քննարկման առարկա կդառնան հանրային քննարկումների ժամանակ։ Կան այլ խնդիրներ, որոնց մենք փորձում ենք անդրադարձ կատարել այս նախագծում։ Ես չեմ ուզում հիմա շատ մանրամասն դրա մասին խոսել, որովհետև խոսքը վերաբերում է և պասիվ և ակտիվ ընտրական իրավունքին, ընտրողների կազմը ընդլայնելուն, դա սահմանադրությունից է դարձյալ բխում, և բազմաթիվ այլ խնդիրներին, որոնք փորձ են կարել լուծել։ Մեկ անգամ ևս ուզում եմ նշել, սա ընդհանրապես հենք է, որը հնարավորություն է տալիս սկսելու հանրային քննարկումները։ Մեր կարծիքով բավարար հենք է։ Իհարկե պետք է նշեմ, որ այս նախագիծը, որը հիմա ներկայացնում եմ ձեր դատին, տարբերվում է Վենետիկի հանձնաժողովի ուղարկած նախագծից։ Բայց բնականաբար հաշվի առնելով ժամկետի սղությունը, որ հունիսի 1-ին այս նախագիծը պետք է ընդունված լինի, մենք կարծում ենք, որ այս աշխատանքները պետք է իրականացնենք զուգահեռ։ Մարտի կեսերին սպասում ենք առաջին այցը փորձագետների, և նրանց բնականաբար կներկայացնենք, թե մենք ինչ փոփոխություններ ենք կատարել նախագիծը իրենց ուղարկելուց հետո։ Ես կարծում եմ, մենք կկատարենք նաև երկրորդ մասը մեր աշխատանքի, անընդհատ զուգահեռ աշխատելով և ներկայացնելով հանրությանը։ Այսինքն այս պահից սկսած մենք հանրությանը ներկայացնելու ենք ոչ միայն նախագիծը, այլ աշխատանքային խմբի բոլոր այն առաջարկությունները համեմատական տեսքով, որպեսզի յուրաքանչյուր շահագրգիռ կողմ տեսնի, թե ինչ ընթացքով է սա ընթանում։ Ներողություն պետք է խնդրեմ, ձեզ ներկայացված բաժանված տարբերակներում բացակայում են երկու օրենքների նախագծեր, որոնք ևս մշակված են։ Դա Վանաձորի և Գյումրին վերաբերվող հատվածն է թիմ օրենքում և ազգային ժողովի կանոնակարգ օրենքի նախագիծը։ Տեխնիկական վրիպակ է, ես հենց այսօր մինչև որվա վերջ կապահովեմ, որպեսզի այն ևս տեղադրված լինի կայքում։ Այսքանը, պարոն վարչապետ։ Հարցեր, համեցեք։ Վարչապետ, պարզապես առաջարկություն հաշվի առնելով, որ վերջնաժամկետը հունիսի 1-ն է, իսկ ազգային ժողովի օրակարգը բավականին ծանրաբեռնված է, իսկ առաջարկեմ սա անհետաձգելի համարել, որպեսզի մենք օրակարգը սահմանելիս ազգային ժողովում հերթականության առումով խնդիր չունենանք և սա կարողանանք պատշաճ ժամկետում քննարկել։ Պարոն վարչապետի, ես կարծում եմ անհետաձգելին կարող է սխալ ընկալվի մեր գործընկերների կողմից, և որպեսի շատ պարզ դառնա, թե ինչ է առաջարկում պարոն Թովմասյանը, ես կառաջարկեի մեկ պարզաբանում։ Այո, ճանաչել անհետաձգելի, բայց հիշեցնել, որ անհետաձգելին ենթադրում է երամսյա ժամկետ ընդունման համար, և որևէ մեկը չի արհեստականորեն չի արագացնելու գործընթացը, արհեստական քայլեր չի կատարելու, որտեղ մենք իսկապես հենց վաղվանից պետք է ձեռնամուխ լինենք մանրամասն քննարկումների։ Հարցեր, համեցեք։ Բովանդակային չի հարցը, որտեղ ես քննարկում շատ
Զուտ տեխնիկական մեկ հարց։ Հիմա որ կցվում է կանոնակարգ օրենքում փոփոխությունը եւ նաեւ կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունը, սա չի բացառում, չէ՞, պարոն Հարությունյան, նոր օրենքի ընդունումը ազգային ժողովի նոր կիսամնադրության պահանջի։ Տեսրանով ենք մենք այդ հարցը։ Ոչ, մենք չենք փորձում լուծել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի բոլոր խնդիրները այս նախագծով։ Մենք ընդհանրապես լուծում ենք այն խնդիրները, որոնք անդրադարձ են կատարում մեր հիմնական ընտրական գործընթացներին, օրինակ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ձևավորումը եւ այլն։ Պարոն Անյան, պարոն վարչապետ, ես առաջարկում եմ մեր կողմից ուղարկված առաջարկությունները, որոնք երեկ ենք ուղարկել, աննկատ չմնան, հաշվի առնում։ Դե որտեղ որ անհամաձայնություն կա, պարոն Հարությունյան, պետք է հավիրեք, քննարկեք, որտեղ որ խնդիր կա։ Պարոն վարչապետ, վստահեցնում եմ ձեզ, որ չի լինելու առաջարկություն, որը ուշադրության չի արժանա։ Հաճույքի տարածներից 9-ը լինել է մարզերում, քանի որ Վայոցյանը միանալու է Սյունիքին, եւ մյուս բոլոր մարզերը լինում են 1 ընտրատարած եւ 4 ընտրատարածքը Երևան քաղաքում է։ Պաստը 3 ընտրատարածք է։ Եթե չկանալ հարցեր, հաստատենք եւ ես կարծում եմ մենք ծավալուն աշխատանք պետք է անենք, մեծ ծավալի աշխատանք պետք է կատարենք։ Հաստատենք։ Օրակարգի 36-րդ հարցը Գագիկ Բեգլարյան, համեցեք։